Ասա խարեմ։ Ես ինչ ասեղ կատարվում։ Ուզում եմ ռաբիզ երկիշ դառնամ, հոպար։ Ես ինչ եք նայում։ Մեր ընտանեկան ալբոմնա։ Ես ինչ ուրախ աստեղ Գառնիկ ձյաձյան, Լևոնի ծնվելուց եք նկարվել։ Չէ, մամայիս միկրո ինֆակտ էր խփել։ Տիպա Գառնիկ ձյաձյան զոքանջի վրա տժում ա։ Յա, վիլեն։ Ոայ կներես ռուսս, ռուսաննա մայրիկ։ Բարևիմ հայոց կտսրած։ Հոպար մի հատ գազ բան ասեմ։ Ուտեմ ռուտդ գազան։ Յոխ Մակարյոկ գրյոմնի խարյոկ, ու դու խպնվաս չես։ Ազատ ճանսոն կրաբիզից բան չեն ասկնա, իմ մասին չալե։ Այս երգը նվիրում եմ իմ Սուրբ Սրբոց Դոնարա Տոտային։ Ասիսյանները, երկուշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։